Ես նոր եմ հասկանում, թե երիտասարդ սերնդին ոնց են այսքան տարի մոլորեցրել հոկտեմբեր 27-ով, մարտի 1-ով։ Բայց գյուղից մարդ կա, Ժորժ ջան, այստեղ։ Հիշողություն կա։ Հիշողություն կա։ Մանրամասը սկսենք հոկտեմբեր 27-ը անդրադառնալ։ Անցագիրը ոնց իջեցած, նայեք, հատկապես այն բոլոր մարդիկ, որ չեն հիշում 99 թվականին այս մետալ իսկած էլ չկար, ով մինիստրների հետ գործ ուներ, կարողանում էր ազգային ժողով մտնել։ Նեն չի որ ՊՊЦ-ն են ժամանակ բաներ, ձեր սիրած ՊՊЦ-ն։ Սասուն Միքայելյանը սպա չարի բոկ էր Ռոբերտ Քոչարյան։ Բա Արամ Զավենի Սարգսյանը ողորմի ձեր սպանած, Մանվել Գրիգորյանի ու Սեյրան Սարոյանի գլխավորությամբ ոնց էր այդ կորտեժներով ամեն օր գալիս կառավարության շենք։ Ով էր տեր ու տիրականը Հայաստանում, ով էր գլխավոր դատախազը, ոնց էր երկրապան ամբողջ օրը կառավարության շենքում, ով էր տեր ու տիրականը, չեք հիշում, չեք հիշում, դրա համար օգտվում են ու կեղծում են պատմությունը։ Այդ ժամանակ նախաքննության տեր ու տիրականը եղել է Արամ Զավենի Սարգսյանը, Ջհանգիրյան Գագոն, մնացածը, որ ինչ ուզեցել են դրանց գլխին արել են, ինչ ուզեցել են արել են, 8 տարի էլ ունեցել եք, տանեիք գեղունգները, հանեիք, ասեք դե պատմի ճշմարտությունը, որտեւ դուք գիտեք ճշմարտությունը, որտեւ դուք գիտեք։ Ինչ վերաբերում է Վազգեն Սարգսյանին, ժողովուրդ, Վազգեն Սարգսյանի անունը չտաք, մեղք կա։ Երբ որ ասում են Տիգրանաշենը անկլավ ա, դուք Վազգեն Սարգսյանին նորից եք թաղում։ Վազգեն Սարգսյանից պոյզ տվեք, 98 թվականի հունվարի իր հայտնի զինուժի մամուլի ասուլիսը լսեք, թե Ռոբերտ Քոչարյան, Վազգեն Սարգսյան ինչ համագործակցություն ա եղել։